Ռուսաստանը ավելի է կոշտացնում հռետորաբանությունը, խիստ են քննադատել նատոյական զորավարժությունները Հայաստանում։ Եվրահանձնաժողովը Հայաստանին տրամադրում է 34 միլիոն եվրո անհետաձգելի աջակցություն, նշում են մեղմելու Ռուսաստանի կողմից առևտրի սահմանափակումների հետևանքները։ Քարորյա պատերազմից 10 տարի անց ՄԻԵԴ-ը հաստատում է հայկական կողմի ապացույցները, մայոր Հայկ Թորոյանին ադրբեջանցիները խոշտանգել են ու գլխատել։ Ընդդիմադիրները դիմել են սահմանադրական դատարան, պահանջում են անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները կամ կազմակերպել երկրորդ փուլ։ Սահմանադրության փոփոխության համար անհրաժեշտ ձայներ չունենալու մասին է այսօր խոսել քաղաքացիական պայմանագրի падգամավորներից Արթուր Հովհաննիսյանը։ Դժվարություններ այո կան, բայց կշարժվեն իրենց օրակարգով։ Այս տարի գրեթե կրկնակի ավելացել է մեր երկիր եկող օտարերկրացի աշխատանքային միգրանտների թիվը։ Արդյոք բուժզնում անցնում են սպասարկման ոլորտում աշխատելիս։ Սպասարկման համար վերելակի, խաղահրապարակի կամ անհասկանալի ծառայությունների մատուցման պատճառաբանությամբ կառուցապատողներին կարգելվի գնորդից գումար գանձել, օրինագիծը խորհրդարանում է։ Այս եւ այլ թեմաների մասին առաջիկա րոպեներին բարի երեկո, դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը։ Ռուսաստանն ավելի է կոշտացնում հռետորաբանությունը, խիստ են քննադատել նատոյական զորավարժությունները Հայաստանում։ Երևանի կողմից ՀԱՊԿ-ին անդամակցության սառեցման ֆոնին ՆԱՏՕ երկրների հետ նման համատեղ մանևրները ոչինչ չեն առաջացնում, բացի ափսոսանքից, ասել է Զախարովան։ Նրա խոսքով Արևմուտքում ընկալում են այդ ազդակները, հետևություններ անում եւ սկսում Երևանին ներքաշել Ռուսաստանի հետ հակադրության մեջ։ Մինչեւ ուր կհասնի ռուս-հայկական այս սրացումը, Նայիրի Մուրադյանի ռեպորտաժում։ Ռուսաստանն ավելի է կոշտացնում ու սրում առանց այդ էլ Հայաստանի հետ ունեցած լարված իրավիճակը։ Այս անգամ թերևս դեռ Ռուսաստանի արտաքին գերատեսչության մակարդակով են անդրադարձել եւ խիստ քննադատել նատոյական զորավարժությունները Հայաստանում։ Մարիա Զախարովան է այսպես բացատրում, որ հայ զինվորականներին նմանատիպ զորավարժություններում սովորեցնում են կռվել Ռուսաստանի դեմ։ Գաղտնիք չէ, որ նմանատիպ մարզումների ժամանակ հենց մեր երկիրն է դիտարկվում որպես հավանական հակառակորդ, ինչն ամրագրված է ՆԱՏՕ-ի հայեցակարգային փաստաթղթերում, այսինքն հայ զինվորականներին սովորեցնում են կռվել Ռուսաստանի դեմ։ Ըստ վերլուծաբանների, Ռուսաստանի քաղաքականությունն ընդդեմ Հայաստանի հետևյալն է. ներկայիս իշխանությունները Ռուսաստանի համար ցանկալի չեն։ Հունիսի 7-ին որոշ վերլուծաբանների դիտարկմամբ տեղ են ունեցել ոչ թե խորհրդարանական ընտրություններ, այլ արտահայաստանյան գործընթացներ։ Եվ ըստ քաղաքագետների ռուսական կողմից հաճախակի հնչող հայտարարությունները կոշտ սպառնալից մի նպատակ են հետապնդում՝ պահել տեղեկատվական ֆոնը։ Մի կողմից Արևմուտքը, մի կողմից Ռուսաստանը, մեկը ցանկանում էր իշխանությունը պահել, մյուսը վերցնել իշխանությունը։ Արևմուտքին հաջողվեց վերցնել իշխանությունը, հունիսի 7-ին Ռուսաստանը պարտվեց, բայց դա մեկ սերիալնոց կինո չէ։ Դա սերիալ է, որ ունի բազմաթիվ սերիալներ։ Առաջին սերիան ռուսական կողմում պարտվեց, բայց դա չի նշանակում, որ համակերպվել է պարտության հետ։ ՆԱՏՕ-ի ամերիկացիների հետ համատեղ զորավարժություններ Հայաստանում շատ վաղուց են անցկացվում։ Դրանք միշտ եղել են խաղաղ, սակայն այն ժամանակ Ռուսաստանը միշտ աչք էր փակում դրա վրա։ Բավականին լարվել է Ռուսաստան-ՆԱՏՕ եւ Ռուսաստան-Եվրոպա հարաբերությունները, բավականին լարվել է Հայաստանի եւ Ռուսաստանի իշխանությունների միջև հարաբերությունները։ Դրա համար հիմա աչք չեն փակում եւ շատ խիստ դիրքորոշում են հայտնում։ Отдельную беспокойность вызывает то, что реализация Առանձնակի մտահոգիչ է, որ Հայաստանի տարածքում այս կրթական ծրագրերի իրականացումն արդեն համակարգային բնույթ է ստանում։ Դրանք անցկացվում են ամեն տարի սկսած 2023 թվականից։ Այս զորավարժությունները որևէ խաղաղապահ նպատակ չեն հետապնդում։ ՆԱՏՕ-ականների հիմնական նպատակն ակնհայտ է եւ հատկանշականն այն է, որ իրենք էլ դա չեն թաքցնում։ Այն է շարունակել հանրապետությանը պոկել իր ավանդական դաշնակցից Ռուսաստանից։ Հայաստանում իշխանությունը հայտարարում է, որ կկարգավորի ռուսների հետ առկա կնճռոտ հարցերը։ Փաշինյանն էլ հայտնել է, որ ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստի շրջանակում առաջիկայում կհանդիպի իր գործընկերների հետ։ Ըստ վերլուծաբանների, անարդյունավետ հանդիպում է սպասվում, քանի որ կարևոր հարցերի պատասխաններն ամբողջությամբ Պուտինն է տալու, իսկ Փաշինյան-Պուտին հանդիպում առաջիկայում նախատեսված չէ։ Ինքը
որևէ բան ԵԱՏՄ-ը բանակցելով չի կարող լուծել, իրան ուղղակի չեն լսելու եւ տնտեսական սահմանափակումները շարունակվելու են։ Հայ-ռուսական հարաբերությունների կարգավորման համար հայկական կողմը ռուսներին մեծ զիջումներ պետք է անի։ Եվրադիտորդների հեռացում, դեպի Եվրամիություն թեքվելու քայլերի չեղարկում, հակառուսական գործիչների չեզոքացում կարևոր պոստերից։ Կգնա Փաշինյանը զիջումների։ Եթե այո, այդ դեպքում ինչ պատասխան է տալու Արևմուտքի, այդ թվում ԱՄՆ-ի, Եվրոպայի բարձրաստիճան չինովնիկներին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Այսօր Եվրոպական հանձնաժողովը Հայաստանին հատկացրել է 34 միլիոն եվրո նպատակը ըստ եվրոպական կողմի մասնավոր հատվածի վրա Ռուսաստանի կողմից առևտրի սահմանափակումների հետևանքների մեղմումն է։ Եվրոհանձնաժողովի նախագահ ֆոն դեր Լայենի եւ վարչապետ Փաշինյանի հեռախոսազրույցից ընդամենը 2 շաբաթ անց Եվրամիությունը արդեն իսկ իրականացնում է Հայաստանի եւ նրա ժողովրդի աջակցության ուղղությամբ ստանձնած հանձնառությունները։ Հուլիսի 5-ին հանձնակատար Կոսը կայցելի Հայաստան երկկողմ համագործակցության շրջանակում հետագա գործնական քայլերը քննարկելու եւ դրանց խթան հաղորդելու նպատակով։ Եվրոպական միությունը հաստատակամորեն կանգնած է Հայաստանի որպես ինքնիշխան, ժողովրդավարական եւ անկախ երկրի կողքին։ Մենք տրամադրում ենք ոչ միայն ֆինանսական աջակցություն, այլև օգնում ենք Հայաստանին ավելի հեշտացնել առևտուրն իր հարևանների եւ Եվրոպայի հետ։ Սա մեր ամենամոտ գործընկերներից մեկի նկատմամբ եվրոպական համերաշխության գործնական դրսևորում է։ Միեդը հրապարակել է ապրիլյան քարորյա պատերազմի գործով առաջին վճիռ, այն վերաբերում է ադրբեջանցի զինծառայողների կողմից մայոր Հայկ Թորոյանի խոշտանգմանը ու սպանությանը։ Միեդը արձանագրել է, որ Ադրբեջանը խախտել է հայ զինծառայողի կյանքի իրավունքը, պարտավորեցրել Բաքվին հատուցում վճարել Հայկի հարազատներին, պատասխանատվության կանչել խոշտանգման հրանք տվողին ու կատարողին։ Ապրիլյան քարորյա պատերազմից 10 տարի անց մարդու իրավունքների եվրոպական դատարանից այս գործով առաջին վճիռն ենք ստանում։ Հայկական կողմի ապացույցները հաստատում է Ստրասբուրգի դատարանը։ Մայոր Հայկ Թորոյանին ադրբեջանցիները գլխատել ու խոշտանգել են։ Ամենակարևոր եւ առաջնային գործերից մեկն էր։ Այս գործով Միեդը արձանագրել է, ճանաչել է եւ կյանքի իրավունքի խախտում զինծառայողի, փաստանցի ընդունելով, որ ադրբեջանցիները սպանել են վիրավոր հայ զինծառայողին, ով այդ պահին արդեն փաստացի զինված գործողություններից շարքից դուրս եկած է եղել եւ դրան հաջորդել է ցավոք սրտի գլխատումը ու տանջամահ անելը, ինչն էլ հասցրել է արդեն մահվան։ 30-ամյա զինվորականը Թալիշի հրամանատարական կետ զինամթերք հասցնելիս էր ընկել ադրբեջանցիների թիրախը, բայց 10 տարի շարունակ Բաքուն միայն հերքման տեքստեր էր մի հետ հասցնում մեղքն իր վրայից գցելու համար։ Եվրադատավորների առաջ նույնիսկ վարկած էին քաշել, թե զինվորականին գուցե հենց հայերն են սպանել ու խոշտանգել իրենց մեղադրելու համար։ Բարձր դատարանը սակայն չի խաբվել։ Որպես այդպիսին Միեդը Եվրոպական կոնվենցիայի ներքո ճանաչել է նաև խոշտանգման արգելքի խախտումը, ինչպես զինծառայողի, այնպես էլ այդ հանգամանքներով պայմանավորված նրա ընտանիքի անդամներին հասցված տառապանքի առումով Միեդի մակարդակով, միջազգային դատական ատյանի մակարդակով մենք արձանագրում ենք կոնվենցիոն լրջագույն իրավունքների խախտում։ Բաքուն այլևս միջազգային դատավճռով պատերազմական ծանրագույն հանցագործ է։ Միեդում հայերի շահերը պաշտպանող փաստաբաններից Հասմիկ Հարությունյանը վստահ է, նախադեպը կնպաստի նաև մյուս գործերով վճիռների կայացմանը։ Երևանում այսպիսի ավելի քան 20 գործով որոշման են սպասում։ Եթե ավելի լայն դիտարկենք, բնականաբար առաջնային նպատակներից մեկը հետագայում նմանատիպ գործողությունների կանխելը պիտի ուղղված լինի, բայց ցավոք սրտի մենք ոչ վաղ անցյալում ընդամենը մի քանի տարի առաջ եւ 23 թվականին եւ 20 թվականին ականատես եղանք համանման իրավիճակների եւ այդ մասերով նույնպես լրջագույն խախտումների։ Բայց հենց այս կետում իրավաբանները մտահոգություն ունեն։ Հայաստանի կառավարությունը որոշել է 2020 թվականից հետո Ադրբեջանի դեմ ներկայացված միջպետական հայցերից հրաժարվել։ Այս մասին ամրագրում կա նաև ԱՄՆ նախագահի վկայությամբ նախաստորագրված խաղաղության պայմանագրում։ Պատերազմի զոհերի հարազատներին իհարկե գործադիրը չի կարող ստիպել անհատական գանգատները հետ կանչել։ Սակայն մենք ունենք մեծաքանակ գործեր, որոնք 20 թվականին, 23 թվականին ներկայացվել են պետության կողմից եւ այդ պարագայում ցավոք սրտի անհատ իրավաբանները ոչինչ անել չեն կարող։
Բաքվից դեռևս չեն արձագանքել մարդու իրավունքների Եվրադատարանի վճռին, թե ինչպես կդիրքավորվեն, հայ փաստաբաններն առայժմ կանխատեսումներ անելուց հրաժարվում են։ Ընդհանուր հաշվի առնելով Ադրբեջանի անդամակցության քաղաքականությունը միջազգային մարմիններին եւ միեդի մասով էլ նույնիսկ իր քաղաքացիների առնչությամբ կայացված որոշումների կատարման մասով այստեղ կա մտահոգություն, որովհետեւ Ադրբեջանը իր միջազգային պարտավորությունների կատարման առումով մշտապես թերացել է։ Ստրասբուրգի դատարանը Բաքվին պարտավորեցրել է 90,000 եվրո վճարել մայոր Հայկ Թորոյանի հարազատներին, որոնց ևս միեդը խոշտանգման զոհ է ճանաչել, անասելի տառապանքներ են կրել ազգականի մահվան համար, ստիպված եղել նրան, որքան էլ բարդ է ձևակերպելը, մասնատված հուղարկավորել։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Արմենիայում լրատվական երեկոն շարունակվում է եւ կհանդիպենք քիչ անց։ Սահմանադրության փոփոխության համար անհրաժեշտ ձայներ չունենալու մասին է այսօր խոսել քաղաքացիական պայմանագրի падգամավորներից Արթուր Հովհաննիսյանը։ Դժվարություններ այո կան, բայց կշարժվեն իրենց օրակարգով։ Այս տարի գրեթե կրկնակի ավելացել է մեր երկիր եկող օտարերկրացի աշխատանքային միգրանտների թիվը։ Արդյոք բուժզնում անցնում են սպասարկման ոլորտում աշխատելիս։ Շարունակում ենք թողարկումը։ Կամ անվավեր ճանաչել հունիսի 7-ի խորհրդանական ընտրությունների արդյունքները կամ նշանակել քվեարկության երկրորդ փուլ։ Ընդդիմությունից ուժեղ Հայաստան եւ Հայաստան դաշինքների միասնության թևեր, Բարգավաճ Հայաստան եւ Դեմոկրատիա օրենք կարգապահություն կուսակցությունների դիմումներն արդեն սահմանադրական դատարանում են։ Բարձր այդյան հասնելու մասին հայտարարել է նաեւ Հանուն Հանրապետության կուսակցությունը։ Ընդդիմադիրները ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու կամ քվեարկության երկրորդ փուլ նշանակելու համար մայր դատարանին հիմնավորել են, որ ազգային ժողովի վերջին ընտրությունները անցել են իշխանությունների կողմից կազմակերպված զանգվածային ընտրախախտումներով։ Սահմանադրական դատարանը այս դեպքերում կարող է կայացնել մի քանի որոշումներ կամ ազգային ժողովի ընտրությունների արդյունքները թողնում է ուժի մեջ, կարող է անվավեր ճանաչել ազգային ժողովի ընտրություններով արդյունքներով ընդունված որոշումը, ապա կամ անվավեր է ճանաչում ընտրությունների արդյունքները, կամ անվավեր է ճանաչում ընտրությունների արդյունքները եւ սահմանում է մանդատների պաշտպան կարգ, կամ նշանակում է ընտրությունների երկրորդ փուլ։ Սահմանադրական իրավաբանության տեսանկյունից ես գտնում եմ, որ դիմումը միանշանակ ենթակա է բավարարման, թե ինչ կկայացնի, ինչ որոշում կկայացնի բարձր դատարանը, չի կարելի կանխատեսել եւ չի կարելի կանխորոշել։ ՔՊԿ-ները չեն շեղվելու իրենց օրակարգից, նոր սահմանադրության ընդունման օրակարգից, նույնպես ազգային ժողովի ճեպազրույցների ժամանակ ՔՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը անդրադարձել է հարցին, որ եթե ՔՊ-ն այս ընտրությունների արդյունքում սահմանադրական մեծամասնություն չի ստանում, սա նշանակում է, որ իրենց օրակարգային հարցերի ընդունումը արգախվում է, օրինակ նոր սահմանադրության ընդունման խնդիրը։ Մենք կգտնենք լուծումներ այն փոփոխություններ իրականացնելու առումով, որոնք ենթադրում են նոր սահմանադրության ընդունում, ասել է իշխանական խմբակցության քարտուղարը։ Ոչ մի բան չի արգախվելու, որոշակի դժվարություններ այո ստեղծվել են, բայց մենք շարունակել ենք մեր օրակարգերով առաջ շարժվել։ Քաղաքացիական պայմանագրի падգամավորներից Արթուր Հովհաննիսյանը խոսում է սահմանադրության փոփոխության համար անհրաժեշտ ձայներ չունենալու մասին։ Որոշ գնահատականներով իշխող ուժին դրա համար գալիք խորհրդարանում չի բավարարում 8 падգամավորի ձայն։ ՔՊԱ-ականները սակայն վստահեցնում են, որ նոր սահմանադրություն ընդունելու նպատակով անհրաժեշտ փոփոխությունների համար թե քաղաքական, թե իրավական լուծումներ միանշանակ կգտնեն։ Ինչ վերաբերում է ընդդիմության առաջատարներից ուժեղ Հայաստանի առաջնորդ Սամվել Կարապետյանի ընդդիմադիր ուժերի միավորման անհրաժեշտության մասին հայտարարությանը, իշխող ուժին այդ հնարավոր միացումը որևէ կերպ չի անհանգստացնում։ Կարծում եմ, որ նրանք որևէ ներուժ չունեն, բովանդակության մասին խոսել էլ չենք կարող։ Ինչ վերաբերում է, որ ասում են դե մենք ընդդիմադիրներով կհավաքվենք, իրանք ընդդիմադիրներով վաղուց են իրար հետ հավաքված։ Եթե խնդիր են տեսնում, թող դուրս գան փողոց, հələ տեսնենք այդ ովքերով են դուրս գալու փողոց։ Իշխանականները վստահեցնում են, որ ստացած 720,000 քվեի շնորհիվ ՔՊ-ն միանձնյա ձևավորելու է կառավարություն եւ ստացած ձայների քանակը որևէ խոչընդոտ չի ստեղծելու Հայաստանի շահերը սպասարկելու համար։ Այդ շահերի շրջանակում ՔՊԱ-ականները խոստանում են առաջիկայում խստացնել ընտրակաշառք տալու եւ ստանալու համար քրեական օրենսգրքով սահմանված պատժաչափերը։ Նաեւ սահմանափակելու են դրսից եկող մեր քաղաքացիների մասնակցության հնարավորությունը ընտրություններին։
պետք է ընտրելու իրավունք տրվի Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, որոնց հիմնական շահը Հայաստանի Հանրապետությունում է, այսինքն ունեն ռեզիդենտության ցենզ վերջին 1 տարում Հայաստանի Հանրապետությունում բնակվելով։ Սա կարծում եմ միակ ճանապարհն է երկքաղաքացի ունեցող մեր հայրենակիցների համար, որ այն մարդիկ, ովքեր հիմնականում ապրում են Հայաստանում, նրանք կարողանան ձևավորել իշխանություն։ Ընդդիմությունն իր հերթին նախորդ օրերին հրապարակել է տվյալներ իշխանության կողմից ընտրությունների արդյունքների խեղաթյուրման վերաբերյալ։ Այս պահին էլ ակտիվ աշխատանք է տարվում դրա արդյունքների վճարման համար։ Այս process-ի հետագա զարգացումը եւ ընդդիմադիր դաշտում բանակցությունները կպահեն հետագա պայքարի ձևաչափը։ Մենք կարծում ենք, որ մարտավարական առումով ընդդիմությունը պիտի հանդես գա միասնական դիրքորոշումներով, որովհետեւ դա է ամենաարդյունավետը։ Այդ բոլոր հարցերը կապված են այդ քննարկումների հետ եւ կարծում ենք, որ ընդդիմությունը, եթե ուզում է արդյունավետ լինել, պիտի ունենա այս հարցերում խորհրդարան գալ չգալ, պայքարի միջոցների համակցում ունենա միասնական դիրքորոշում, որովհետեւ այդպես ավելի արդյունավետ է։ Մեզ համար որ պայքարի որևէ մի գործիք չի բացառում մյուսին։ Ինչ վերաբերում է խորհրդարանի նիստերին ընդդիմադիրների բացակայությանը, ապա դա Հայաստան խմբակցության падգամավորներից Քրիստինե Վարդանյանի խոսքով մարտավարություն է։ Օրինակ վերջին նիստը, որին չկային ընդդիմադիրներ, ցույց տվեց, որ դատապարտելի բառամթերքը եւ ագրեսիան խորհրդարանում կա եւ կապված չէ իրենց ներկայության հետ։ Ինչ վերաբերում է նախընտրական ժամանակաշրջանում բարձրաձայնած մտավախություններին, ապա դրանք օր-օրի իրականանում են, նշում է Վարդանյանը։ Ուղղակի հայտարարում էին, որ օգոստոսի 8-ից հետո Արևմտյան Ադրբեջանը կոնցեպտի թեման փակ է, ադրբեջանցիների Հայաստանում բնակեցման թեման փակ է, օգոստոսի 8-ից հետո ավելի շատ են սկսել դրա մասին խոսել, քան երբևէ միջևես խոսել են։ Իշխանության դեմ պայքարի մասին ընդդիմադիրները շարունակելու են իրենց գործողություններն այնքան ժամանակ, մինչև դա արդյունք տա։ Խոսքը եւ խորհրդարանում եւ փողոցում պայքարի մասին է, նշում է ընդդիմադիր падգամավորը։ Հայաստան կուսակցությունների դաշինքն այս ընտրություններում ստացավ ավելի քիչ քվե, քան նախորդի ժամանակ, սակայն ընդհանուր ընդդիմադիր ճակատը ստացավ ավելին, ինչը Վարդանյանին ուրախացրել է։ Արմեն Աթելյան, ժամը լրատվական։ Ով է պատասխանատու միգրանտների առողջական վիճակի համար։ Հայաստանում կացության կարգավիճակ ստանալու համար դիմող անձինք պետք է ներկայացնեն նաև առողջական վիճակի մասին տեղեկանք, ինչը միտված է հնարավոր առողջական ռիսկերի բացահայտմամբ։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնից ասում են, որ իրենք պատասխանատու են միայն աշխատանքային հարաբերությունների շրջանակում առաջացող հարցերի համար։ Այսինքն, եթե տվյալ աշխատանքը պահանջում է պարտադիր բժշկական զննում կամ հատուկ ստուգումներ, ապա այդ հարցերը գտնվում են իրենց վերահսկողության ներքո։ Մինչդեռ աշխատանքի անցնելուց առաջ անձանց առողջական ստուգումներ անցնելու կամ չանցնելու հարցում տեսչական մարմինը պատասխանատվություն չի կրում։ 2026 թվականին 2025-ի համեմատ գրեթե կրկնակի ավելացել է մեր երկիր ժամանող օտարերկրացի աշխատանքային միգրանտների թիվը։ Ոչ ԵԱՏՄ անդամ երկրների քաղաքացիները Հայաստանում աշխատանք գտնելու համար նախ պետք է ունենան աշխատանքի թույլտվություն։ Նրանք Հայաստանում աշխատանք կգտնեն թե ոչ, կախված է զբաղվածության տարածքային կենտրոնի բազայում առկա տվյալներից։ Եթե պարզվի, որ նույն չափորոշիչներին համապատասխան անձ կա կամ աշխատանք փնտրող կամ գործազուրկ շահառուների շրջանում, ապա գործատուն պարտավոր է աշխատանքի ընդունել տեղացի քաղաքացուն։ Ըստ միգրացիայի փորձագետի տվյալների, վաղուց ժամանակն է, որ մեր երկրում առկա օրենսդրական կարգավորումները լրացվեն։ Օնլայն դիմում է work permit համակարգով միգրացիա եւ քաղաքացիության ծառայություն, ներկայացնում է բնութագիրը աշխատանքի, ներկայացնում է նաեւ վճարման չափը եւ այլն, այսինքն բոլոր մանրամասները ներկայացնում։ Աշխատանքի նպատակով Հայաստան ժամանած օտարերկրացիները կացության կարգավիճակ ստանալու համար բուժզննում չեն անցնում։ Օրենքի պահանջ չկա, ինչը ըստ փորձագետների ռիսկային է եւ կարող է Հայաստանի նման փոքր երկրի համար համաճարակի պատճառ դառնալ։ Մանավանդ որ շատ օտարերկրացիներ այստեղ աշխատում են սպասարկման ոլորտում։ Երբ որ մեր միգրանտներ են, մեր աշխատանքային միգրանտներ են մեկնում, մասնավորապես Ռուսաստանի Դաշնություն, նրանք մուտքի պահից սկսած ունեն ընդամենը 30 օր միգրացիոն հաշվառման կանգնելու, բուժ զննում անցնելու 9 ինֆեկցիոն հիվանդությունների գծով։ Եթե նշված ժամկետում ինքը չի անցնում բուժ զննում, անկախ նրանից ինչ ժամկետով է արել միգրացիոն հաշվառում, իր միգրացիոն հաշվառումը չեղարկվում է։ Իդեպ Հայաստանում աշխատանք փնտրող օտարերկրացիների շարքում առաջին տեղում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներն են։ Նրանց հաջորդում են Հնդկաստանի, Իրանի քաղաքացիները։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։
Տաքսի ծառայությունների գները լույսի արագությամբ թանկանում են, երբ մայրաքաղաքում անձրև է եւ խցանում։ Այս դեպքում խնդիրը միայն առաջարկի եւ պահանջարկի հարաբերակցությունը չէ։ Ոլորտում ոչ միայն մրցակցության պակաս կա, այլև անհրաժեշտ են վերահսկողության արդյունավետ մեխանիզմներ։ Ժամի անդրադարձը։ Անձրև, խցանում եւ մի քանի անգամ թանկացած տաքսի։ Վերջին տարիներին սա դարձել է բազմաթիվ քաղաքացիներին ծանոթ իրավիճակ։ Թեման կրկին հասել է խորհրդարան, որտեղ քննարկվել է արդյոք նման թանկացումները պետք է կարգավորվեն։ Մրցակցության եւ սպառողների շահերի պաշտպանության հանձնաժողովի նախագահի պարզաբանմամբ գների թանկացումը պայմանավորված է ոչ թե եղանակով, այլ առաջարկի եւ պահանջարկի հարաբերակցությամբ։ Ենթադրում ձեր ասած անձրևի ժամանակ այս բկետը անցնելու համար վարորդը ավելի շատ ժամանակ է կայացում եւ դրանից բացի կա գործակից, որը առաջարկ պահանջարկի հիման վրա է, առավելագույն գործակիցը մենք սահմանափակել ենք եւ սարքել ենք 2 անգամ։ Տնտեսագետների խոսքով անձրևի կամ խցանումների պատճառով տաքսի ծառայությունից օգտվել ցանկացողների թիվը կտրուկ աճում է, իսկ հասանելի մեքենաների քանակը մնում է նույնը կամ նույնիսկ նվազում։ Շուկան արձագանքում է գնի ավելացմամբ։ Նրանց գնահատմամբ սա շուկայական տնտեսության բնական մեխանիզմ է, որի միջոցով սահմանափակ ռեսուրսը բաշխվում է պահանջարկի պայմաններում։ Մասնագետների կարծիքով նման իրավիճակներում քաղաքացին վճարում է ոչ միայն ծառայության, այլև ստեղծված իրավիճակի համար։ Ավելին ասեմ, երբ որ Արցախի պաշտպանները եկել են Հայաստան, բնակարանները սկսել են թանկանալ վարձայթվում։ Եվ այո, քաղաքացին վճարում էր այդ իրավիճակի համար։ Բայց շուկայական տնտեսությունը այդպեսին է։ Եթե նույնիսկ մենք հրաժարվենք շուկայական տնտեսությունից, ապա նման բաներից էլի երաշխավորված չեն։ Ըստ մասնագետների, նման երևույթները հանդիպում են տարբեր շուկաներում, երբ որևէ հանգամանք կտրուկ մեծացնում է պահանջարկը, իսկ առաջարկը չի հասցնում արձագանքել։ Միևնույն ժամանակ մասնագետները նշում են, թե խնդիրը միայն առաջարկի եւ պահանջարկի հարաբերակցությունը չէ։ Նրանց կարծիքով ոլորտում ոչ միայն մրցակցության պակաս կա, այլև անհրաժեշտ են վերահսկողության արդյունավետ մեխանիզմներ։ Լուծումներից ամենառեալը, ամենաաշխատուկը դա գերմոնոպոլացված ընդհանուր սուբյեկտի գերշահույթի հարկումն է։ Եթե գերշահույթը հարկվի գոնե 80%-ով, այդ սուբյեկտը այլևս չի փորձի զանազան պատճառաբանություններ ու գների բարձրացնել։ Մասնագետները առաջարկում են նաև թարմացնել պետական կարգավորող մարմինների գործիքակազմերը։ Նշում են նաև, որ եղել են բազմաթիվ դեպքեր, երբ տաքսու հավելվածում տվյալ փողոցը նշվել է որպես խցանված, սակայն տեղ հասնելիս պարզվել է, որ երթևեկությունը լիովին ազատ է եղել։ Մասնագետները համեմատություն են անցկացնում նաև քաղաքային տրանսպորտի հետ, նշելով, որ եթե պիկ ժամերին ավտոբուսի ուղևորը բարձրացվեր միայն այն պատճառով, որ երթուղին ավելի երկար ժամանակ է պահանջում, դա կդիտվեր որպես գործող կանոնների խախտում։ Նույն տրամաբանությունով քաղաքային իշխանությունն էլ կարող է դիտել պիկ ժամերին ավտոբուսները գնում են ակետից բեկետ, ցերեկվա ժամերին ասում են 50 րոպեում, պիկ ժամերին ասում են 40 րոպե ավտոբուսը ժամը 6-ից 7-ը տանգասնի։ Այդ ժամանակ մենք կհասկանանք, չէ՞ որ գործ ունենք օրենքի խախտման հետ։ Տաքսի ծառայությունների գների շուրջ քննարկումները ըստ մասնագետների ցույց են տալիս, որ խնդիրը վաղուց արդեն դուրս է եկել պարզապես փոխադրումների ոլորտի շրջանակից։ Այն մասնագետների գնահատմամբ վերաբերվում է նաև սպառողների իրավունքներին, շուկայի թափանցիկությանը եւ պետական վերահսկողության արդյունավետությանը։ Դավիթ Թադևոսյան, ժամը լրատվական։ Տաղավար կվերադառնանք կարճատև դադարից հետո։ Սպասարկման համար վերելակի, խաղահրապարակի կամ անհասկանալի ծառայությունների մատուցման պատճառաբանությամբ կառուցապատողներին կարգելվի գնորդից գումար գանձել, օրինագիծը խորհրդարանում է։ Օրվա առավելագույն ջերմաստիճանը 39 է, ավելին քիչ ուշ։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանում պատրաստվում են կառուցապատողներին արգելել գնորդներից հավելյալ գումարներ գանձել սպասարկման, վերելակի կամ անհասկանալի ծառայությունների մատուցման պատճառաբանությամբ։ Կառուցապատողները պայմանագրերում լռում են վճարների չափի եւ բովանդակության մասին։ Հետագայում բնակարան գնողներին փաստի առաջ են կանգնեցնում, ներկայացնելով որևէ կերպ չպատճառաբանված վճարների վերաբերյալ տվյալներ, նշված է օրենքի նախագծում։ Բացի այդ, հաճախ շենքը եւ բակը չեն համապատասխանում գովազդված նախագծին, կանաչ գոտիները թղթի վրա են մնում, խաղահրապարակները դառնում են չիրականացված խոստում։ Օրինագծով պահանջվում է պայմանագրում հստակ նշել բոլոր ենթակառուցվածքները, վճարներն ու ժամկետները, իսկ խախտումների դեպքում սահմանվում է տուգանք կառուցապատողների համար։ Պրակտիկայում, երբ որ անձինք կնքում են կառուցապատողի հետ գնման իրավունքի պայմանագիր, այդ պայմանագրերում կետ է լինում, որ անձինք գնորդները տալիս են իրենց համաձայնությունը
որ կառուցապատողը կարող է ընդհանուր օգտագործման տարածքները այսպես ձևափոխել բացառությամբ պարտադիր նորմերի, այսինքն հրդեհային հեռավորություններ եւ այլն։ Եվ պրակտիկայում դա այն կերպ է դրսևորվում, որ համակարգչային էսքիզով խոստացված ID-ին, չգիտեմ, պուրակը, լճակը եւ այլն փոխարինվում են վճարովի ավտոկայանատեղիներով, այսինքն սա ինչ որ առումով ես խապկանք եմ գնահատում։ KSK 2026-ը մեկնարկում է աննախադեպ հետաքրքրությամբ ու նոր հնարավորություններով եւ արդեն 4-րդ տարին անընդմեջ Biblos Bank Armenia-ի աջակցությամբ։ Այս տարի KSK-ը զգալիորեն տարբերվում է նախորդ տարիների ծրագրից իր ուժեղացված ակադեմիական բաղադրիչով։ Եթե նախկինում հիմնական ուշադրությունը կենտրոնացած էր ուսանողների գործնական հմտությունների զարգացման, բիզնես խնդիրների լուծման եւ մրցութային պատրաստվածության վրա, ապա KSK 2026-ը նպատակ ունի նաև ուսանողներին անմիջականորեն կապել աշխարհի առաջատար համալսարանների եւ ակադեմիական համայնքների հետ։ KSK 2026-ը մեկնարկում է աննախադեպ հետաքրքրությամբ ու նոր հնարավորություններով եւ արդեն 4-րդ տարին անընդմեջ Biblos Bank Armenia-ի աջակցությամբ։ Այս տարի KSK-ն զգալիորեն տարբերվում է նախորդ տարիների ծրագրից իր ուժեղացված ակադեմիական բաղադրիչով։ KSK 2026-ը նպատակ ունի ուսանողներին անմիջականորեն կապելու աշխարհի առաջատար համալսարանների եւ ակադեմիական համայնքների հետ։ Արդեն 4-րդ տարին է Biblos Bank Armenia-ն համագործակցում է KSK-ի նախաձեռնության հետ։ Մենք հանդիսանում ենք ռազմավարական գործընկերը։ Սա Հայաստանում ոչ ֆորմալ կրթության լավագույն նախագիծն է։ Բոլոր գործընկերներին, ձեռնարկություններին, բիզնես հանրությանը կոչ ենք անում աջակից լինել նման ծրագրերին, որովհետև սա մեր ընդհանուր կրթության, ապագայի, բիզնես մշակույթի, բիզնես արդյունավետության, տնտեսական արդյունավետության համար կարևորագույն պրոյեկտներից մեկն է երկրում։ Ծրագրի առաջին փուլը կմեկնարկի հունիսին, ամբողջ ամառվա ընթացքում մասնակիցները կստանան խորացված գիտելիքներ ռազմավարության, ֆինանսների, մարքեթինգի, տվյալների վերլուծության, բիզնես մոդելավորման, ներկայացման հմտությունների եւ թիմային աշխատանքի ոլորտներում։ Դասընթացները կվարեն ինչպես հայաստանյան, այնպես էլ միջազգային փորձագետներ եւ դասախոսներ։ Այս տարի մեր 6-րդ տարին է, ինչ որ իրականացնում ենք KSK-ին եւ մենք տարեստարի տեսնում ենք էական պրոգրես, որը կա թե մեր մոտ թե բովանդակային, թե քանակային առումով։ 6 տարիների ընթացքում մենք չենք շեղվել մեր առաքելությունից ու կապում ենք մեր Հայաստանի տաղանդավոր եւ մոտիվացված երիտասարդներին, միավորում ենք իրենց թիմերում եւ թիմերով իրանք կարողանում են լուծել իրական բիզնես մարտահրավերներ։ Biblos Bank-ի մասնակցելությունը կրիտիկական ազդեցություն թողեց մեր KSK-ի որակական բարելավման մասով եւ նաեւ միջազգային մրցույթներին մասնակցելու մասով եւ այս տարի մենք կարողացանք գնալ 4 մրցույթի եւ ունենալ 3 մրցանակ, որը նաեւ մեր գործընկեր Biblos Bank-ի աջակցության շնորհիվ եղավ։ Ակադեմիական փուլից հետո KSK 2026-ը կանցնի իր մրցութային հատվածին։ Սեպտեմբերից նոյեմբեր թիմերը կլուծեն հայկական առաջատար ընկերությունների եւ կազմակերպությունների կողմից ներկայացված 3 առանձին բիզնես քեյս։ Եզրափակիչ փուլ անցած թիմերը 4 օր շարունակ ինտենսիվ աշխատելու հնարավորություն կունենան վերլուծելու վերջնական քեյսը եւ մշակելու ռազմավարական առաջարկությունները։ Էդվարդ Պողոսյան, Անդրանիկ Ներկարարյան, ժամը լրատվական։ Fly1 Armenia ավիաընկերությունը վերափոխում է հայկական ավիացիան Զվարթնոց միջազգային օդանավակայանում տեղի ունեցել պաշտոնական միջոցառում, որի շրջանակում կայացել է ավիաընկերության օդանավերի շքերթը թռիչք ուղում։ Միջոցառման ընթացքում ներկայացվել են ավիապարկը համալրված նոր օդանավերով։ Fly1 Armenia ավիաընկերությունը շարունակում է ամրապնդել իր առաջատար դիրքը Հայաստանի ավիացիոն շուկայում, ընդլայնելով ավիապարկը, զարգացնելով տեխնիկական սպասարկման կարողությունները եւ նպաստելով Հայաստանի ավիացիոն ոլորտի երկարաժամկետ զարգացմանը։ Fly1 Armenia ավիաընկերության օդանավերի շքերթն է Զվարթնոցի թռիչքուղում։ Fly1 Armenia-ն ներկայացրեց ավիապարկը համալրած Airbus A320 եւ Airbus A321 օդանավերը։ Իսկ Airbus A321 օդանավն իրականացրեց ցուցադրական թռիչք, որն ուղեկցվեց ջրային կամարի հանդիսավոր արարողությամբ։ Հայաստանի Հանրապետության ավիացիոն շուկայի ամենամեծ կազմակերպությունը Fly1-ն է։ Ուրախ եմ այսօր այստեղ գտնվել նաև նոր օդանավի դիմավորման առիթով, առհասարակ պարկի թարմացումը ավիաընկերության եւ մեր բոլորի համար առաջնահերթություն է։ Միջոցառման շրջանակում պաշտոնապես նշվեց նաև Seal Technics ընկերության բացումը, որը հիմնադրվել է եվրոպական ավիացիոն անվտանգության ստանդարտներին համապատասխան եւ հանդիսանում է Հայաստանում իր տեսակի մեջ եզակի տեխնիկական սպասարկման կենտրոն։ Ընկերությունը ունակ է
սպասարկել Airbus 320 ընտանիքի բոլոր օդանավերին, հետևաբար օդանավերը կարևոր չի, որ պարտադիր չի, որ պետք է լինեն անպայման Fly1 Armenia ընկերությանը, բոլոր միջազգային գործընկերները, օպերատորները, որոնք որ վայրեջք են կատարում Հայաստանի Հանրապետության զվարթնոց օդանավակայանում, կարող են դիմել ապագայում, որպեսզի ստանան տեղ սպասարկում։ Fly1 Armenia-ի նոր օդանավերը կնպաստեն նաև Հայաստանի տնտեսական աճին, զբոսաշրջության զարգացմանը եւ շուրջ 300 նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Fly1 Armenia-ի ստեղծած հավելյալ արժեքը Հայաստանի Հանրապետության տնտեսության համար կգերազանցի այս տարվա վերջ $1 միլիարդ։ Սա բավականին մեծ ազդեցություն է տնտեսության վրա եւ ինչը իր հերթին կնպաստի նաեւ զբոսաշրջության ոլորտի զարգացմանը։ Նոր ուղղությունների բացումը կնպաստի եւ Հայաստանը կդիրքավորի որպես ակտիվ զբոսաշրջության կենտրոն տարածաշրջանում։ Ներկայում ավիաընկերությունն իրականացնում է թռիչքներ 31 ուղղություններով դեպի Եվրոպայի, ԱՊՀ եւ Մերձավոր Արևելքի երկրներ, շարունակաբար ընդլայնելով իր երթուղային ցանցը։ Fly1 Armenian շարունակելու է ընդլայնել իր ավիապարկը, զարգացնել միջազգային ուղղությունների ցանցը եւ ներդրում ունենալ Հայաստանի որպես տարածաշրջանային ավիացիոն կենտրոնի դիրքերի ամրապնդման գործում։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունել է աշխատանքային օրենսգրքում փոփոխությունների նախագիծը ծնողական ժամի վերաբերյալ։ Մինչև 12 տարեկան երեխա ունեցող ծնողների աշխատաժամանակը կկրճատվի։ 1 եւ 2 երեխա ունեցող ծնողները կկարողանան կրճատել իրենց աշխատաժամանակը կես ժամով, որ աշխատավարձի իմաստով կհաշվարկվի ամբողջությամբ։ Օրենքը ուժի մեջ կմտնի նախագահի ստորագրումից հետո։ Օրվա մյուս կարևոր նորությունները մեկ տեսաշարով։ Երևանի քաղաքապետարանը սկսել է նոր վարչական շրջանի Գյուրջան փողոցը Միասնիկյան պողոտային միացնող մոտ 2 կիլոմետր 300 մետր երկարությամբ ճանապարհի հիմնանորոգումը։ Քաղաքապետ Ավինյանը հայտնել է, որ Գյուրջան փողոցի հիմնանորոգման ծրագրի ավարտից հետո նախատեսվում է կառուցել նոր էստակադա, որը նոր վարչական շրջանը Գյուրջան փողոցի միջոցով կկապի Միասնիկյան պողոտային։ Գյուրջան փողոցում փոխարինվում են կոյուղատար, հեղեղատար եւ ոռոգման համակարգերը։ Էլեկտրական ցանցերը տեղափոխվում են ստորգետնյա հատված, կառուցվում են մայթեր, ամբողջությամբ ասֆալտապատվում է ճանապարհահատվածը։ Հայկական գյուղմթերքը Վրաստանի տարածքով դեպի Ռուսաստան չի արտահանվում։ Վրաստանի գյուղատնտեսության նախարարությունը հերքել է ԶԼՄ-ների այն տեղեկությունները, թե հայկական գյուղմթերքը, մասնավորապես ելակը, Ռուսաստանի Դաշնությունը մատակարարվում Վրաստանի տարածքով։ Հայաստանյան մեդիա դաշտում տեղեկություններ տարածվել, թե Ռուսաստանի սահմանափակումները շրջանցելու համար Հայաստանից մի քանի կցորդիչով բեռնատար զարտուղի ճանապարհով մթերք է ուղարկվել տարբեր երկրներ, որպես փորձանմուշ։ Ըստ լրատվամիջոցների, իբրև թե հայկական ելակը տանում են Վրաստան եւ այնտեղից թուրքականի անվան տակ արտահանում Ռուսաստան։ Հայաստանի շրջակա միջավայրի նախարարությունը անտառապատ տարածքներում կենսաբանական պատրաստուկներով պայքարում է վնասատուների եւ հիվանդությունների դեմ, տեղեկացնելով, որ շրջակա միջավայրի, կենդանական աշխարհի եւ մեղուների համար այն վտանգավոր չէ։ Հայանտառի գլխավոր անտառպաթոլոգը լրատվամիջոցներից մեկին հայտնել է, որ աշխատանքներ են տարվում Հրազդանի անտառտնտեսությունում։ Այս օրերին վնասատուների դեմ պայքարում են Ծաղկաձորի եւ Մեղրաձորի անտառներում։ Հաջորդը Արագածոտնի անտառներն են։ Մարզերում, հարկային եւ մաքսային ոլորտներում աշխատանքի համար կանանց ներգրավելու անհրաժեշտություն կա։ Հմտությունների զարգացումը կիրականացվի էլեկտրոնային ուսուցման ծրագրով։ Կներդրվեն նոր կրթական մոդուլներ, տվյալագիտության, թվային գործիքների կիրառման եւ առաջնորդության հմտությունների զարգացման ուղղություններով։ Առկա ուսուցման ձևաչափից դեպի թվային լուծումների անցումը հնարավորություն կտա մարզերում ապահովել ոլորտների նկատմամբ հետաքրքրություն, ինչը կնպաստի մարզերում որակյալ մասնագիտական ներուժի ձևավորմանը։ Ավտովթարից մահացել է Միսիս Եվրոպա 2022 մրցույթում Հայաստանը ներկայացրած արցախցի Վերա Սաֆարյանը։ Վերան 9 օր կոմայի մեջ է եղել։ Օգոստոսին նա կդառնար 32 տարեկան։ Վերա Սաֆարյանը ծնվել է Հադրութում։ Նրա հայրը զոհվել է Արցախյան առաջին պատերազմի ժամանակ։ Վերան 44-օրյա պատերազմի ժամանակ ծառայել է պաշտպանական բանակի շարքերում որպես պայմանագրային զինծառայող։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Իսկ թե ինչ եղանակ է սպասվում հանրապետությունում կպատմի Լիլի Հովերը։ Բարերեկո եղանակի տեսության հովանավորն է իտալական ունիկալ ապրանքանիշը։ Իր որակյալ եւ գերխնայող գազի կաթսաներով
Դրանք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութ սրահներում, ունիկալ տարվա բոլոր եղանակներին։ Մետեոաշխարհ նախ Հայաստան։ Մեր երկրի մեծ մասում շաբաթն ու կիրակին կանցնեն կայուն պայմաններում։ Տեղումներ սպասվում են առանձին հյուսիսային գոտիներում։ Ջերմաստիճանը վաղը կբարձրանա ևս 3 նիշ, այնուհետև կնվազի մոտ 6 աստիճան։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի եւ Վայոց ձորի լեռնային գոտիներում կդիտվի 26-ից 30 աստիճան։ Վայոց ձորի եւ Արագածոտնի նախալեռներում սպասվում է 36-ից 39, Լոռիում 26-ից 30, Տավուշում 30-ից 35 աստիճան, Արարատում, Արմավիրում, Սյունիքի հովտային գոտիներում վաղը ցերեկը սպասվում է առավելագույնը 39 աստիճան։ Սյունիքի նախալեռներում կդիտվի 26-ից 31, Երևանում օրը կանցնի առանց տեղումների, այս գիշեր սպասվում է 20-ից 22, ցերեկը 36-ից 38, երեկոյան 25-ից 27 աստիճան։ Արմենիայի ուղիղ եթերում լրահոսը սպառված է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։